25 լայնա ծավալ օրենս դրական, ինչպես նաև տեղեկատվական տեխնոլոգիաների նորաստեղծ ձեռնարկությունների, արտոնյալ հարկային ռեժիմի, շրջանառության հարկի համակարգի, լիզինգային եւ այլ ոլորտներում բարեփոխումները Հայաստանի ներդրումային խորհրդի 15 տարվա գործունեության արդյունքն է։ Հայաստանի ներդրումային խորհուրդը ստեղծվել է 15 տարի առաջ վերակառուցման Եվրոպական զարգացման բանկի եւ Հայաստանի Հանրապետության կառավարության համատեղ նախաձեռնության շրջանակում որպես պետություն մասնավոր երկխոսության հարթակ։ Սրա շրջանակներում ունենք բիզնես ասոցիացիաներ, որոնք խորհրդի անդամ են եւ բերում են օրենսդրական բնույթի խնդիրներ, իսկ մեր թիմը արդեն կառավարության հետ միասին փորձում է այս խնդիրներին իրավական լուծումներ տալ։ Բարեփոխումներից վերջինը թերևս բարձր որակավորում ունեցող մասնագետների ինտեգրման ծրագիրն էր, որի շրջանակում պետություն աշխատավարձի մինչև 70% փոխհատուցում է տրամադրում նման մասնագետներ ներգրավող ընկերություններին։ Լիզինգի մասին օրենքում էլ ավելացնելով ենթալիզինգ հասկացությունը, հնարավոր է դարձել 3 տարվա ընթացքում եռակի ավելացնել լիզինգային գործարքների ծավալը։ Հիմա քննարկում են արտահանողներին հուզող մեկ այլ ցավոտ խնդիր։ Օրինակ կուրսի տատանման հետ կապված արտահանողներին ուղված միշակ միջոցառումներ, բայց հիմնականում ածանցյալների շուկաները զարգացնելու տեսանկյունից, որպիսի իրենց կանխատեսելիությունը 1 տարվա 2 տարվա ավելի հստակ լինի եւ կարողանան ավելի գրագետ եւ ճիշտ կազմակերպել իրենց արտահանումը։ Ներդրումային խորհրդի հետ գործակցությունն արդյունավետ է համարում էկոնոմիկայի նախարարը։ Տարվա առաջին կիսամյակում արձանագրված 51%-ով ներդրումների աճը վարվող ներդրումային քաղաքականության արդյունք է, ասում է Վահան Քերոբյանը, մեջբերելով բիզնեսի կյանքը հեշտացնելուն ուղված բազմաթիվ որոշումներից մեկը։ Օրինակ, անցած տարի միասին համատեղ ժանքերով կարողացանք փոխել պետական գնումների ներքո բանկային երաշխիքների տրամադրման կարգը, որը մեր կարծիքով շատ մեծ տնտեսական էֆեկտ ունեցավ, մի քանի 100 միլիարդ դրամի ռեսուրս ազատվեց եւ լցվեց շուկա միանգամից։ Մասնավոր հատվածի ձայնը լսելի դարձնելը կառավարության համար առաջնային է, ասում է փոխվարչապետ Համբարձում Մաթևոսյանը։ Հայաստանի Հանրապետության կառավարության խորհրդի հետ համագործակցությամբ մշակված բարեփոխումների պորտֆելը բավականին ցավալուն է։ Դրա մաս կազմող շուրջ 2 տասնյակը գերազանցող առանձին նախաձեռնությունները նշանակալի ազդեցություն են ունեցել փոքր և միջին ձեռնարկությունների զարգացման համար բարենպաստ միջավայր ձևավորելու, Հայաստանում ձեռներության և գործարարության մշակույթը խթանելու գործում։ Armenia was one of the very first countries. Հայաստանն առաջին երկրներից էր, որտեղ ՎԶԵԲ-ը հիմնադրեց ներդրումային խորհուրդ։ Դա կարևոր էր կառավարության եւ գործարարների միջև անկեղծ երկխոսության համար։ Կարող եմ ասել, որ շատ արդյունավետ գործակցություն ենք ունեցել։ Շուտով կընդունվի նաեւ կառավարության եւ ներդրումային խորհրդի համատեղ մշակած տեքստիլ արդյունաբերության զարգացման ռազմավարությունը։ Վահե Կոստանդյան, Սեյրան Անտոնյան, Լուրեր։